Monsieur le ministre Ararat, merci pour votre accueil. Mesdames et messieurs les députés et sénateurs, merci pour votre présence avec moi aujourd'hui ici en Arménie. Mesdames et messieurs, chers amis arméniens, tout à l'heure, alors que nous amorcions notre descente sur Erevan, sous le regard du առաջ, երբ իջնում էինք Երևան Արարատի հայացքի ներքո, մտածում էի, որ ժամանակն է, սիրելի Արարատ, պատասխանել ձեր հրավերին եւ այցելել Երևան, եւ մեծ ուրախությամբ եմ ես այստեղ գտնվում, սա իմ առաջին այցն է, ուրախություն, որը նաև հուզումնալից է, որովհետև այս տարի նշում ենք հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցը, բայց նաև հպարտությամբ լեցուն ուրախություն, քանի որ մեր երկու երկրների հարաբերությունները երբեք այսքան ինտենսիվ եւ վստահելի չեն եղել, որովհետև բարեկամությունը կապում է վաղուց հնամյա բարեկամություն է մեզ կապում, արմատավորված անցյալում եւ հավատարմության մեջ, հավատարմություն նախ մեր համատեղ պատմությանը։ Ահա ինչու ես շատ հուզված եմ, որ քիչ հետո մասնակցելու եմ Լուի Դարտիշ, ծովակալ Լուի Դարտիշ Դյուֆուրնեի հարգանքի տուրքին, որը 1915 թվականին մասնակցել է Մուսա լեռան 4000 դիմադրողների փրկությանը։ Հավատարմություն նաև ցավի պահերին, ողբերգության պահերին, ահա ինչու Ֆրանսիան շարունակում է մնալ Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների կողքին, բայց նաև Հայաստանի կողքին։ Երբ խոսում եմ Ֆրանսիայի մասին, ես խոսում եմ նաև պատգամավորների մասին, որոնցից 7-ը այսօր ինձ հետ են, և քանի որ պարլամենտական դիվանագիտությունը ևս շատ կարևոր է մեր երկկողմանի հարաբերություններում, ես մտածում եմ նաև համայնքների մասին և քաղաքացիական հասարակության, ինչպես նաև Սփյուռքի մասին, որոնք բոլորը մոբիլիզացվում են հանուն Հայաստանի, նրանք մեզ զգոն են պահում, նրանք մեզ ուղղորդում են և աջակցում են, ուստի շնորհակալություն եմ հայտնում նրանց։ Ես եկել եմ Հայաստանում ևս մեկ անգամ նշելու Ֆրանսիայի աջակցությունը, աջակցություն, որը հանրապետության նախագահը ցանկացել է, որ լինի կայուն, ամբողջական և անխախտ։ Նախ և առաջ աջակցություն խաղաղության համաձայնագրին, որը դժվարին բանակցությունների միջոցով ի վերջո եկել է համաձայնության, և ցանկանում եմ այստեղ ողջունել նաև վարչապետ Փաշինյանի համարձակությունը, ինչպես իմ գործընկեր Մարկո Ռուբիոն է ասել, ժամանակն է այն ստորագրելու և այն վավերացնելու։ Ահա ինչ է սպասում Ֆրանսիան, Միացյալ Նահանգները և Եվրոպան։ Աջակցություն Հայաստանի սուվերենությանը, ինչպես նաև տարածքային ամբողջականությանը։ Հարկ է նշել նաև մեր պաշտպանական համագործակցությունը, լինի դա վերապատրաստումը, թե զինամթերքի տրամադրումը։ Այս ամենի նպատակն է Հայաստանին հնարավորություն տալ ապահովել իր պաշտպանությունը, իր սուվերենությունը։ Աջակցություն նաև Հայաստանի ժողովրդավարությանը, ընդդեմ ապակայունացման, այս նաև մեր նպատակն է Հայաստանին աջակցել իր դեմոկրատական մոդելը ամրապնդելու համար։ Վարչապետի և ձեզ հետ, սիրելի